որ այս երկրի տերը դուք եք, ոչ թե ավազակապետերը։ Սրանք եկել են թալանելու եւ այստեղից պետք է հեռանան, ուրիշ ճանապարհ չկա։ Ինչ կղան պետք լինի, կգրվենք այս։ Մենք պետք է հաղթենք հենց փետրվարի 19-ին առաջին փուլով։ Հայաստանի Հանրապետությունը Սերժ Սարգսյան անունով նախագահ երբեք չի ունենալու։ Հայաստանի Հանրապետությունը Սերժ Սարգսյան անունով նախագահ երբեք չի ունենալու։ Տիկնայք եւ պարոնայք, Հայաստանի Հանրապետության նորընտիր նախագահ պարոն Սերժ։ Մենք պետք է հաղթենք հենց փետրվարի 19-ին առաջին փուլով։ Հանրապետության նախագահի պաշտոնը անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները։ Սերժ Սարգսյանը իր ծոծրակը կտեսնի, բայց Հայաստանի Հանրապետության նախագահի կարգավիճակը չի տեսնի։ Հայաստանի Հանրապետության եւ ի բարօրություն Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքներն ու ազատությունները ապահովել։ Սերժ Սարգսյանը իր ծոծրակը կտեսնի, բայց Հայաստանի Հանրապետության նախագահի կարգավիճակը չի տեսնի։